Կասարան Նոր Սիլվա Անդրանիկովնան տեսավ, ասես՝ «Պրո ջան, ցավդ տանեմ, ջիգարս»։ Պրո, ոնց եղել ա, տես պատմի։ Լավ, ասես պարոն մի հատ գնա էլի մեր երեկվա ասած նկարները դասանից հավաքի։ 10 օր մեր մանկական նկարները պատերին չկպցնես, չի լինի։ Դու էդ ես ասում, ասենք դեկտեմբեր ամիսն ա, ե հիմա պատրաստում հունիսի 1-ին։ Բա Սիլվա Անդրանիկովնան էլ տես բան կհարցնեն, явный պարապ ա, явный անելու բան չունի։ Հիմա էլ որ ասում ա վերջին զանգի հանդեսի սցենար եմ գրում, явный 2025-ին ա գրում, մինչև էդ սաղ գրե պրծել ա։ Լավ, տվեք նկարները։ Տուր, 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 տուր։ Անես, բա դրանք ինչ նկարներ են։ Պրո, մի քիչ անհաջող նկարներ են։ Յա, բա դրանք ա ուզվեցվում, լա տնամ, լա, լա, լա։ Չէ, էլի պրո, ես չեմ ուզում ինչ-որ մեկը տեսնի այս նկարները, ես ամաչում եմ։ Յա։ Անես, էսի ո Facebook չի, որ նկարները դնես Օլիմի ու մենակ դու տնես։ Էսի բռի դասարան ա, որտեղ քաշում են ձեռիցդ ու նկարները խլում են, տուտել ա։ Պրո, չես հասկանում։